de Handipumenk Online, Eldorado GTM, Șahavete. Պետեկամուտների կոմիտեի նախկին նախագահ Գագիկ Խաչատրյանի գործով նիստը կրկին հետաձգվել է։ Պաշտպանները միջնորդել են, որ նրան թույլատրվի մեկնել Գերմանիա բուժման։ Պաշտպանը նաև խնդրել է հետաձգել դատական նիստը, քանի որ մեղադրյալն ի վիճակի չէ մնալ դատարանի դահլիճում։ Հաջորդ դատական նիստը տեղի կունենա հունվարի 31-ին։ Գագիկ Խաչատրյանը մեղադրվում է պաշտոնական դիրքի չարաշահման և առանձնապես խոշոր չափերով գույքի վատման կասկածանքով։ Ջրվեժ համայնքի 50-ամյա բնակչի սպանության ապօրինի կերպով հրազեն ձեռք բերելու գործադրելու դեպքի արդիվ նախաձեռնված քրեական վարույթի նախաքննությունն ավարտվել է։ Մարտի 1-ին Սուրբ Գրիգոր Լուսավորիչ ծայրահեղ ծանր անգիտակից վիճակում գլխի շրջանում ստացած հրազենային վնասվածքով տեղափոխել էին 50-ամյա տղամարդու, որը ժամեր անց գիտակցության չգալով մահացել է։ Պարզվել է, որ տղամարդը մահացու վնասվածքը ստացել է Ջրվեժ համայնքում տեղի ունեցած վիճաբանության ժամանակ, մասնավորապես Երևանի 35-ամյա Նակիչը բացօթյա տաղավարի հողատարածքը ձևափոխելու հարցի շուրջ վիճաբանել է նույն համայնքի 50-ամյա բնակչի, նրա որդու ու ընկերոջ հետ, ինչի ընթացքում 35-ամյա տղամարդը ձեռքերով հարվածներ է հասցրել 50-ամյա անձի մարմնի տարբեր մասերին։ Այնուհետև, երբ վերջինս ընկել է գետնին, 35-ամյա տղամարդն իր մոտ ապօրինի պահվող ինքնաշեն պատրաստված ակոսափող հրազենով կյանքից ապօրինաբար զրկելու դիտավորությամբ կրակել է 50-ամյա տղամարդու գլխին, պատճառելով հրազենային գնդակային թափանցող մարմնական վնասվածք, ապա դիմել փախուստի, կասկածյալին ձերբակալել են, նյութերն ուղարկվել են դատարան։ Արագածոտնի մարզի գումարտակի բարեկները դեկտեմբերի 31-ին Երևան-Գյումրի ճանապարհին ստուգման նպատակով կանգնեցրել էին Opel Magnishi մի մեքենա։ Սրահում բարեկները նկատել էին փայլատի թեղով փաթեթ, ինչից հետո վարորդը ձեռքից գցել էր կաթոցիչ։ 42-ամյա գյումրեցի տղամարդը ձերբակալվել և մեքենայով հանդերձ տեղափոխվել էր ոստիկանության Թալինի բաժին։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել էր դեղնականաչավուն զանգվածով կաթոցիչ։ Մեքենան տեղափոխվել էր Թալինի բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Հունվարի 12-ին մեքենայի խուզարկությամբ հայտնաբերվել են ընդհանուր մոտ 2 գրամ թմրանյութի նմանվող զանգվածով փաթեթներ։ 42-ամյա տղամարդու հայտնածով հայտնաբերվածը ձեռք էր բերել Telegram-ի միջոցով։ Հունվարի 12-ին Գոշ գյուղում ծառայություն իրականացնելիս արագածոտնի պարեկները թմրանյութ ապօրինի պահելու և օգտագործելու կասկածանքով ձերբակալել և մեքենայով հանդերձ ոստիկանության աշտարակի բաժին են տեղափոխել 41-ամյա մի տղամարդու։ Խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է 3 գրամ մարիխուանա նաև փաթեթ։ Հունվարի 14-ի երեկոյան Պարեկից հաղորդում է ստացվել, որ Մալացիա Սեբաստիա վարչական շրջանի թաղապետարանի հարակից այգու խաղահրապարակի գույքն այրվում է։ Ոստիկանության Մալացիայի բաժնից օպերատիվ խումբ է մեկնել դեպքի վայր։ Պարզվել է, որ անհայտ անձինք դիտավորության փրկիզել են սահելու համար նախատեսված պլաստմասե տնակը, Երևան համայնքին պատճառելով 1 միլիոն դրամի վնաս։ Պարզվել է, որ նշված հանցագործությունը կատարել են 14-ամյա, 15-ամյա և 16-ամյա 3 պատանի։ Նրանք ծնողների հետ կայացվել են բաժին, որտեղ բացատրական աշխատանքի արդյունքում խոստովանել են։ Հունվարի 18-ին ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն էր զանգել Արարատի մարզի Արևշատ գյուղի մի բնակիչ և հայտնել, որ ժամը 19-ին Երևանի Տիգրան 6-ի պողոտայում օգտվելով իր բացակայությունից ուղևորը փախցրել է որպես տաքսի շահագործվող իր VAZ-2115-ը։ Ոստիկանության Էրեբուն ու բաժնի քրեական հետախույզները ձեռնարկած միջոցառումների շնորհիվ պարզել են, որ մեքենան գողացել է 33-ամյա երիտասարդը։ Մեքենան Երևան-Երասխ ճանապարհին Արտաշատ քաղաքի հատվածում հայտնաբերել և տեղափոխել են ոստիկանության Արտաշատի բաժին, իսկ մեքենան վարող 33-ամյա երիտասարդն ու 49-ամյա ուղևորը ձերբակալվել են։ 3 ժամը 16:30-ի սահմաններում 33-ամյա Արամ Ան իր վարած ման մագնիշի ավտոբուսով Բաբաջանյան և Տաշկենդի փողոցների խաչմերուկում վրաերթի է ենթարկել 82-ամյա մի կնոջ։ Վարորդը ահազանգել է շտապօգնություն և օգնել է օպերատիվորեն ժամանած բժիշկների հերթապահ խմբին վիրավորին տեղափոխել Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոն։ Վարորդը ենթարկվել է ստապության փորձակնության, եղել է ստապ։
Արագածոտնի նախկին մարզպետ Սարգիս Սահակյանին, նախկին պատգամավոր Նայիրի Սահակյանին եւ նրանց կանանց հունվարի 22-ին հրավիրել են գլխավոր դատախազության ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործերով վարչություն, որտեղ ամփոփագիր է կազմվել։ Այս փուլում դատախազությունը չի հրապարակում բռնագանձման ենթակա գույքի ցանկը, պատճառաբանելով, թե ներկայացվող ապացույցներով բացատրություններով հնարավոր է ցանկը փոփոխվի։ Հունվարի 15-ին ոստիկանության վաղաշապատի բաժնի քրեական հետախույզները տեղեկություններ էին ստացել, որ Հայթաղ գյուղի մի բնակիչ տանը հողամասում և կից օժանդակ շինությունում ապօրինի մշակում, աճեցնում, պահում և օգտագործում է թմրամիջոց։ Նույն օրն իրականացված ստուգողական միջոցառումների և բացատրական աշխատանքի արդյունքում 59-ամյա տանտերն իրավապահներին է ներկայացրել 36 գրամից ավելի մարիխուանայով փաթեթ։ Հունվարի 16-ին վաղաշապատի բաժնի քրեական հետախուզության բաժանմունքում նման մեկ այլ տեղեկություն էր ստացվել։ Այս դեպքում ըստ վիալների Արտաշեն գյուղի մի բնակիչ տանը հողամասում եւ կից օժանդակ շինությունում դարձյալ ապօինի մշակում, պահում եւ օգտագործում է թմրամիջոց։ Քրեական հետախույզների ստուգողական միջոցառումների արդյունքում տվյալները հաստատվեցին։ 55-ամյա տղամարդը իրավապահներին է ներկայացրել 97 գրամից ավելի մարիխուանայով փաթեթ։ Նույն օրը եւս մեկ դեպք բացահայտել են վաղաշապատի բաժնի անչափահասների գործերով եւ ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքի ծառայողները։ Նրանք տեղեկություններ էին ստացել, որ Ակնաշեն գյուղի մի բնակիչ հողամասում ապօինի մշակում ու կանեփ աճեցնում, նաև պահում է չորացված զանգված։ Ստուգողական միջոցառումների արդյունքում տվյալները հաստատվել են։ Նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում 51-ամյա տղամարդու հողամասում զննություն է կատարվել, ինչի ժամանակ նա իրավապահներին է ներկայացրել 38 գրամից ավելի մարիխուանայով զանգված։ Երեք դեպքով էլ կազմված փաստաթղթերն ուղարկվել են վաղաշապատի քնչական բաժին, հանգամանքները նախաքնությամբ պարզվում են։ Մասիսի քրեական հետախույզները ստացել էին տեղեկություն, որ Արարատի մարզի Գեղանիստ գյուղի մի բնակիչ տարբեր մարդկանց միջոցով փորձում է իրացնել կեղծ ուշանվերթ խտադրամներ։ Ստուգումների ընթացքում ստացվեց կոնկրետ տեղեկություն, որ դեկտեմբերի վերջերին 47-ամյա տղամարդը իր երիտասարդ համագյուղացիներից մեկին է տվել 300 000 դրամի ուշանվերթ խտադրամներ, պայմանով, որ կեղծը մաքուր դարձնելուց հետո նա գումարի կեսը վերադարձնի։ Ըստ տեղեկության, երիտասարդը, գիտակցելով, որ նման արարքը քրեորեն պատճելի է, այրել էր ուշանվերթ խտադրամ։ Հունվարի 14-ին Մասիսի ոստիկաններն արդեն ունեին խարդախության վերաբերյալ բավարար ապացույցներ։ Փաստի արդիվ Մասիսի քնչական բաժնում նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում հունվարի 17-ին դատարանի որոշման հիման վրա խուզարկություն կատարվեց 47-ամյա տղամարդու Գեղանիստ գյուղի տանը։ Ննջասենյակի պահարանում հայտնաբերվեցին 86 հատ 50 և 82 հատ 100 հազարանոց անվանական արժեքով ուշանվերթ խտադրամներ, իսկ ավտոտնակում իրավապահներին սպասում էր չնախատեսված բացահայտում։ Հայտնաբերվեց սուր հոտով կանեփան ման զանգված մոտ 16 գրամ քաշով։ Տղամարդը ձերբակալվել և տեղափոխվել է ձերբակալվածների պահման վայր։ Նախաքննության հանգամանքները պարզվում են։ Քրեական ոստիկանության գլխավոր վարչության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչությունում ստացվել էին օպերատիվ տեղեկություններ, որ Երևանի բնակիչ 35 ու 47 և Կոտայքի մարզի բնակիչ 39 տարեկան տղամարդիկ ձեռք են բերում առանձնապես խոշոր չափերի տարբեր տեսակի թմրամիջոցներ և զբաղվում դրանց իրացմամբ։ Ստացված տվյալներն իրացվեցին ոստիկանության Վայոց ձորի մարզային վարչության, Եղեգնաձորի բաժնի և Վայոց ձորի պարեկների հետ համագործակցությամբ։ Հունվարի 17-ին ժամը 23-ին Եղեգնաձոր քաղաքի Երևանյան խճողում ապօինի թմրամիջոցներ ձեռք բերելու և իրացնելու կասկածանքով ձերբակալվեցին և Սյունիքի մարզի 42-ամյա մի բնակչի վարած BMW մակնիշի ավտոմեքենայով հանդերձ ոստիկանության Եղեգնաձորի բաժին տեղափոխվեցին վերոհիշյալ 3 տղամարդիկ։ Անձնական խուզարկությամբ 35-ամյա երևանցու մոտ հայտնաբերվեց փայլաթիթեղի փաթեթ, հերոին տեսակի թմրամիջոցի նմանվող ընդհանուր 819 գրամ կշռող զանգվածով։ Ափյոնի նմանվող շականակագույն լուծույթով լցված ներարկիչ հայտնաբերվեց 47-ամյա երևանցու մոտ, Կոտայքի մարզի 39-ամյա բնակչի մոտ մոխրացած հետքերով ապակյա գլանակ, իսկ Սյունեցի վարորդի մոտ հայտնաբերվեց գաղտնի փականով դանակ։ Բոլորն էլ ներկայացվել են Վայոց ձորի մարզային քնչական վարչություն։ Փաստի արդիվ նախաձեռնվել է քրեական վարույթ, որի շրջանակներում դատարանի որոշմամբ հունվարի 18-ին խուզարկություն է կատարվել նաև BMW մակնիշի մեքենայում։ Հայտնաբերվել է 2 փաթեթ լցված մարիխուանայի նմանվող մոտ 88 գրամ զանգվածով։ Նախաքննության հանգամանքները պարզվում են։
Ոստիկանության աշտարակի բաժնի քրեական հետախույզներն իրացնելով օպերատիվ տվյալները հունվարի 15-ին ԱՊՕ-ի զենք զինամթերք ձերկբերելու եւ պահելու, ինչպես նաեւ թմրամիջոց ձերկբերելու, պահելու եւ օգտագործելու կասկածանքով ձերբակալել եւ բաժին են տեղափոխել 53-ամյա տղամարդու։ Նա հայտնել է, որ տան նկուղում պահում է 2018-ին Արցախից բերած զենք զինամթերք եւ անձնական օգտագործման համար կանեպ տեսակի թմրամիջոց։ Նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում խուզարկություն է կատարվել աշտարակ քաղաքի Շիրազի փողոցի տանն ու հարակից օժանդակ շինություններում։ Նկուղում հայտնաբերվել են ինքնաձիգի տարբեր տրամաչափի 866 փամփուշտ F1 տիպի 4 նռնակ պայթուցիչներով, ինքնաձիգի 2 փամփուշտատու բլիցկավորված 7.62 մմ տրամաչափի փամփուշտերով, լուսազդանշանային 6 փամփուշտ եւ 3 փաթեթ կանեփանման զանգված, ընդհանուր 122 գրամ քաշով։ Խուզարկությամբ ննջասենյակում հայտնաբերվել են ինքնաշեն կրակող սարք, լուսաձայնային 236 փամփուշտ եւ ինքնաձիգի տարբեր տրամաչափի 35 փամփուշտ։ Աշտարակցի 53-ամյա տղամարդը եւ կազմվածքաթղթերը ներկայացվել են Հարագածոտնի մարզային քնչական վարչություն։ Հունվարի 12-ին ոստիկանության վաղարշապատի բաժնի քրեական հետախույզները ստացան հավաստի տեղեկություն, որ Արմավիրի մարզի Այգեգ գյուղի բնակիչ 22-ամյա մի երիտասարդ տանը ԱՊՕ-ի պահում եւ վաճառում է կեղծ հոլոգրաֆիկ նշանով տարբեր տեսակի օղիներ։ Վաղարշապատի քնչական բաժնում նախաձեռնվեց քրեական վարույթ, որի շրջանակներում էլ նույն օրը տեղեկությունը ստուգվեց։ Երիտասարդ տանտերը ավտոտնակից եւ նկուղից ներկայացրեց 49 շիշ տարբեր տեսակի օղի կեղծ հոլոգրաֆիկ նշանով։ Կազմվածքաթղթերն ու երիտասարդը ներկայացվել են նախագնական մարմին, հանգամանքները պարզվում են։ Հունվարի լույս 13-ի գիշերը ոստիկանության Մասիսի բաժնի քրեական հետախույզները տեղեկություններ էին ստացել, որ Սայատ-Նովա գյուղի գունավոր մետաղների ընդունման կետերից մեկում նույն գյուղի երկու բնակիչ գողություն են անում։ Տվյալներն օպերատիվորեն իրացնելով Մասիսի ոստիկանները գողություն կատարելու հիմնավոր կասկածանքով գյուղի կենտրոնական փողոցում ձերբակալել եւ մեքենայով հանդերձ ոստիկանության Մասիսի բաժին են տեղափոխել 33 եւ 46-ամյա երկու տղամարդու։ Բացատրական աշխատանքի արդյունքում տղամարդիկ խոստովանել են, որ գունավոր մետաղների ման կետերից գողացել են ալյումինե եւ դյուրալյումինե տարբեր դետալներ եւ տեղադրել մեքենայի բեռնախցիկում։ Մեքենան գողոնով հանդերձ տեղափոխվել է ոստիկանության Մասիսի բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Տղամարդիկ եւ կազմվածքաթղթերը ներկայացվել են Մասիսի քնչական բաժին, հանգամանքները նախաքննության պարզվում են։ Հունվարի 14-ին ժամը 20:09-ին ներքին գործերի նախարարության ոստիկանության Կոտայքի մարզի օպերատիվ կառավարման կենտրոն զանգած քաղաքացին հայտնել էր, որ Աբովյան քաղաքի Երևանյան փողոցում վթար է եղել եւ վարորդներից մեկը ատրճանակից կրակել է։ Դեպքի վայրը օպերատիվ խումբ է մեկնել։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ ժամը 20-ի սահմաններում Աբովյան քաղաքի Երևանյան փողոցում իրար են բախվել Opel եւ Chrysler Magnishi ավտոմեքենաներ, ինչի հետևանքով վարորդների միջև վիճաբանություն է սկսվել, որի ընթացքում էլ Chrysler-ի վարորդը ձեռքով խփել է Opel-ի վարորդին, ապա ատրճանակից օդ է կրակել։ Opel-ի 33-ամյա եւ Chrysler-ի 37-ամյա վարորդները ձերբակալվել եւ տեղափոխվել են ոստիկանության Կոտայքի բաժին։ Դեպքի արդիվ Աբովյանի քնչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ։ Ոստիկանության Կոտայքի բաժնի քրեական հետախույզների բացատրական աշխատանքի շնորհիվ ժամը 22:10-ին բաժինն է ներկայացել Կամարիս գյուղի 29-ամյա մի բնակիչ եւ ներկայացրել ատրճանակ, որի պայեստատուփում կար 9 մմ տրամաչափի 1 փամփուշտ եւ նույն տրամաչափի 1 փամփուշտ էլ փամփշտանոցում։ Նա հայտնել է, որ դրանք իրեն է տվել Chrysler-ի վարորդը։ Քրեական վարույթի շրջանակում դատարանի որոշմամբ խուզարկվել է Կամարիսցի վարորդի Chrysler-ը։ Հայտնաբերվել է հանցագործության գործիք ատրճանակը, որի փամփշտանոցում եւ պայեստատուփում առկա էր 1-ական փամփուշտ։ Կազմվածքաթղթերն ուղարկվել են Աբովյանի քնչական բաժին, քրեական վարույթը շարունակվում է։ Ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 52 դեպք։ Անցած 1 օրում արձանագրվել է 6 պատահար, 1 մարդ զոհվել է, 8-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։